այս օրենսդրական նախագիծը պետք է ընդունվի, դա միանշանակ է, ինձ ուղղակի զարմացնում է, թե ինչու հերթական անգամ Վրաստանում մեր ցուցանիշները այդպես առավել ընդլայնված են, մենք ավելի ուշ ենք հասնում տեղ, միգուցե տեմպերը հիմա այս օրենքով կավելանան, բայց պարոն Միրզոյան, ես առիթով օգտագործելով ավտոմեքենաների այս օրենսդրական նախաձեռնությունը քննարկելիս, ուզում եմ ձեզ կոչ անեմ, որ բոլոր այն խորհրդարանական պատվիրակությունները, որոնք որ ԵԱՏՄ շրջանակներում, կլինի ԱՊՀ, ՕԴԿԲ, Հայաստան, Ռուսաստան, Հայաստան, Բելարուս եւ այլն, այսուհետ մենք որպեսզի չուշանանք, որովհետեւ դրանք տարի մեկ անգամ են լինում այդ հանդիպումները, մեր բոլոր ջանքերը գործադրենք, ես նաեւ կապի մեջ եմ գործադիր իշխանության մեր համապատասխան գործընկերների հետ, որպեսզի կարողանանք նախապատրաստենք կամ աջակցենք նաեւ ԵԱՏՄ աշնանային բոլոր հանդիպումներում այդ ավտոմեքենաների ներգրման հետ կապված խնդիրը ի նպաստ մեր երկրի լուծելու, ես այդպես չի, որ 100%-ով ասում եմ, որ մշտական այդպես է լինելու, որտեղ Ռուսաստանը, Բելարուսը ավտոմեքենաներ են արտադրում, նաև Ղազախստանը, իրանք իրանց շուկանքի պաշտպանեն, այսինքն հանգամյա այդ ժամկետը մոտեցել է, բայց հիմա մենք պատրաստ չենք եւ մեր բյուջեն, նորից եմ ասել եմ, 60-ից 70 միլիոն դոլար միայն մաքսատուրքի գծով կորուստ ունենալու գումարած, ես կապի մեջ եմ նաև ավտոներկրողների հետ, 15-20 հազար մարդ զբաղված է ոչ միայն ներկրելով, այլև դրա շուրջը, ուրեմն վերանորոգումներ եւ այլ եւ այլ, այսօր մենք լուրջ սոցիալական խնդիր ունենանք, սա մեկ. Եվ երկրորդ, օգտագործելով առիթը ասեմ, որ նաև մոտ օրերս ես գրավոր կդիմեմ ձեզ, հունիսի 11-ին, այստեղ Լեագումար նիստերի դահլիճում, մեր հանձնաժողովը արդեն այդ որոշումը ունի, սկզբից որոշել էինք մայիսի վերջին, բայց գործադիրը, որոնց մենք պետք է հրավիրենք, նաև տարբեր գործողումներ են լինելու, հունիսի 11-ին կլինի այստեղ լսումներ, հանրային լսումներ, Հայաստանի Հանրապետության նախագահության տարին ԵԱՏՄ-ում, մարտահրավերներ եւ հնարավորություններ, այնպես որ մենք հասկանանք, թե ԵԱՏՄ-ն ի վերջո ինչ մարտահրավերներ է մեզ հրամցրել, բայց ոնց մենք կարող ենք դրա հնարավորությունները ամբողջական օգտագործել, այսքանը։